Իմ բաղերը քանդելուց, որ բռնի եկա բաղերը քանդին ու փողի կեսը տվին։ Ես պետությունը ով հիվանդություն են գտել։ Գնացի ստուդիա, ասի փողը քիչ եք տվել, փոխնախարարեր ինչեր են դե, սենց արեց։ Հուստ, բա արասի որ հուստ, ինձի խի՞ս կանչե բերես դե։ Բա եղբայր, արեք ձեր ճանապարհածախսակ, ասեն էլ ձեզի մնա։ Գոհ շնորհակալ եմ։ Ես համ Մասիս էի տանում ծախում մասնավորերին, համ էլ Ոսկեվազ գյուղ է, ես Աշտարակի գյուղերից է։ Այն ժամանակ իմ խաղողը շատ լավ էր։ Գին էլ ուներ։ Իսկ հիմա էլ ոչ մի բան չունեմ, էլ որ դուց ունենամ, որ քանդել են։ Իմ երկու տղերքն էլ արտագնա աշխատող են։ Ես էլ եմ նոր եկել։ Մնամ ինչ անեմ։ Էդ ամ հող մշակեմ էլի, սաղի նման, հելա սաղ պարկի ու վարկի տակ է, նենա այդ մարդն ասեց։ Շիրակ նոր դու չասիր։ Բա, էզևի տուն կա, որ վարկի տակ չլինի։ Գոհ եք կառավարության աշխատանքից։ Ինչ։ Արա աղբոր պես թարգտուր էլի, թարգտուր էլի։ Մեղայ Աստծո հմի ասել էի,